երբ լսում էիք այդ ձայնագրությունը։ Իսկ եթե լինեիք հարց ու պատասխանին, պարոն Խաչատրյան, կլսեիք, որ վարչապետը ասաց, որ որոշ հարցեր ունեն պատասխան լինկի տեսքով։ Եվ լինկ, հղում, եւ արտգործ փոխնախարարը երևի թե հետևել է վարչապետի խորհրդին եւ ձեզ ուղարկել է լինկ, որով դուք կծանոթանաք ձեր հարցի պատասխանին։ Գիտեք, ասում եք, անխոչընդոտ նշանակում է միջանցք։ Նախ Հայաստանը չեք պաշտպանում, ակնհայտ է, եթե այսպես եք մեկնաբանում, պաշտպանում եք լրիվ այլ բան։ Բայց հետաքրքիր է, որ այդ նույն փաստաթղթի մեջ դուք չեք նկատում, որ գրած է միջազգային իրավունքի ամենագերակա, ամենակարևոր սկզբունքը՝ տարածքային ամբողջականություն։ Մեր փորձից, հա, քմծիծաղ եք տալիս, որովհետև ձեր քաղաքական երևակայության մեջ այդ սկզբունքը ազգերի ինքնորոշումն է։ Այդպես ցույց տվեցին այն փաստաթղթերը, որը որ Ռոբերտ Քոչարյանը ստորագրեց։ Նույն ԵԱՀԿ-ի շրջանակներում։ Մեր դառը պատմությունը ցույց տվեց, որ ամբողջ աշխարհի համար դա գերակա է։ Բայց վերադառնանք այս կոնտեքստին։ Անխոչընդոտը մի հատ բառ է։ Տարածքային ամբողջականությունը միջազգային իրավունքի սկզբունք։ Այդ երկուսը ինչու՞ չեք կարող իրար հետ հարաբերակցեք։ Ընդ որում, տարածքային ամբողջականության սկզբունքը մենակ չի գրած։ Գրած է սահմանների անխախտելիության հետ, մյուս սկզբունքների հետ։ Ինչի՞ է սովորական այդ հայերեն անխոչընդոտ բառը ձեզ համար գերակա մնացած բառերի նկատմամբ։ Ասում եք, հա, այդ գանք այդ ազգերի ինքնորոշմանը։ Երբ պատերազմից հետո մենք առաջարկեցինք իջեցնել նշաձողը, դուք ամեն ինչ արեցիք։ Կոչեր հղեցիք Լեռնային Ղարաբաղի խորհրդարանին, որ հայտարարություններ գրի, որ ընդդիմանա, որ ասի Հայաստանը իմ անվտանգության երաշխավորն է, ինչպես եւ պարտավորվել է, բայց ես չեմ կատարի Հայաստանի կամքը։ Այ Հայաստանը Ռուսաստանի հետ հարաբերություններում, քանի որ կա անվտանգության երաշխիքների հարց, պետք է լսի։ Իսկ Լեռնային Ղարաբաղը կարող է ընդդիմանալ։ Այնքան ասեցիք, այնքան հայտարարություններ ընդունեցին, վերջը տեսանք ինչ եղավ։ Մինչդեռ պետք էր համախմբվել միակ հնարավոր ճանապարհի շուրջ Լեռնային Ղարաբաղում հայերին պահելու։ Պետք էր համախմբվել։ Բոլոր հնարավոր դիմադրությունները ցույց տվեցիք դուք։ Եվ սա է Դաշնակցության դերը։ Դուք ասում եք, ինչու եք թիրախավորում Դաշնակցությանը, որովհետև դուք երբևէ չեք ձգտում իշխանության։ Ձեր կուսակցության ծրագիրը երբևէ չեք պատրաստվում դարձնել կառավարության ծրագիր, բայց դուք պատրաստվում եք միշտ սենց այստեղ այնտեղ ծվարած Քոչարյանի դաշինքի մեջ, մի որևէ տեղ մնացած բոլոր քաղաքական ուժերին տեռոր անել, որ անկախ միացյալ, այն մյուս բառով ինչ էր, Հայաստան լինելու է։ Հայաստանը անկախ չի հիմա։ Գիտեք, եւ երբ որ Պարոն Խաչատրյան, տիկին Մարիա Կարապետյանը նույնիսկ ձեր բեք վոկալի կարիքը չունի, հերիք է տեղից խոսեք։ Տիկին Մարիա Կարապետյանի ժամանակը վերականգնեք, սարքեք 10 րոպե։ Եվ երբ որ պատասխան չեք ունենում, եկավ տիկին Քրիստինե Վարդանյանը, շնորհակալ եմ։ Պատասխան չեք ունենում, գալիս եք այստեղից զայրույթ եք պատկերում, տենդագին, ռուսերեն одержимый, որ ձեր մոտ տպավորություն է թողնում, թե եթե ուրեմն ուժեղ ջղայնացա, հաստատ անկեղծ է ու հաստատ ճիշտ է ասում։ Չէ, բոլորս կարողանում ենք լսենք, թե այդ ճչոցի ներքո ինչ բովանդակություն է։ Գործընկերներիցս մեկը մի օր տվեց ձեզ այն հարցը, որը տևական ժամանակ է տալիս ենք։ Ձեր ծրագրում գրած է, որ դուք, այսինքն, իշխանության չեք ձգտում, բայց ձեր ծրագրի մեջ գրված է, որ Արցախը, Ջավախքը եւ Նախիջևանը պետք է միացվեն տենց, այսինքն բոլորս գիտենք, որ հողերը միշտ ձեզ համար ավելի կարևոր են, քան պետականությունը։ Ձևը, որի ներքո այդ հողերը գոյություն ունեն, ձեզ համար պակաս կարևոր է, քան հողերը։ Գործընկերս հարցրեց ձեզ, ասում է, այդ երեքը որ ձևակերպել եք, ինչի եք մոռացել Արաքս գետից հարավ պատմական Վասպուրական, Փայտակարան եւ Պարսկահայք նահանգների մասին։ Ինչ ա անում Քրիստինե Վարդանյանը, գալիս է ամբիոնի մոտ կանգնում է, այդ զայրույթը բանեցնելով, գոռում է, Ասում է, որովհետև Թուրքիան ու Ադրբեջանն են մեր վրա հարձակվել։ Կարող եք մտածել, որ տրամաբանական է, գուցե, ինձ ճիշտն ասած, էդ էլ է թույլ թվում, էլի, որ այսինքն պատմությունը ուրանում եք, եթե չեն հարձակվում, կարող է Թուրքիան էլ մի օր չհարձակվի, բայց այդ չի խնդիրը։ Դուք գրել եք մեր հարևան Վրաստան երկրի Սամցխե Ջավախեթի մարզի անունը, գրել եք Ջավախքն է պետք է միացնենք։ Վրաստանը մեր վրա է հարձակվել։ Վրաստանը մեր վրա է հարձակվել։ Ինչի՞ եք Վրաստանի նկատմամբ հողային պահանջ ձևակերպել։ Հա, դա թերևս կախված է Խորհրդային Միության եւ Իրանի հարաբերությունների հետ։ Սիրում եք, չէ՞, պատմական պայմանագրեր։ Սևրին եք հղում տվել եւ հավաքել եք հողերի կեսը։ Կեսը մոռացել եք Արաքսից հարավ։ Բա թուրքմենչայի պայմանագիրը չեք հիշում։ Հիշում եք, կնքել է ռուսական կայսրությունը պարսկական կայսրության հետ եւ պայմանավորվել, որ Արաքս գետից հարավ այլևս հայացք չեն ուղղելու հայերը։ Գնաց այդ հողերը։ Իրանց հարաբերությունը այլևս բարեկամական դաշնակցական է։ Եվ դուք այդ օրակարգի պաշտպանողն եք։ Ուրեմն Ռուբեն Ռուբինյան, հակադարձելով պարոն Գեղամ Մանուկյանին, բազում օրինակներ ա բերում, որում նույնիսկ անկախության հռչակագրի ընդունումից հետո եւ Հայաստան, նույնիսկ հանրաքվեից հետո դաշնակցականները դեռ պայքարում են անկախության դեմ։ Ու ձեր ծրագրում ա գրած, որ հողերը ձեզ համար ավելի կարևոր են։ Մի ուրացեք ձեր ծրագիրը։ Տեղից Տիկին Գրիգորյանը ասում է, ով էր այդ բաների, մեջբերումների հեղինակը։ Դրոշակ թերթում ա գրած, ձեր թերթը։ Բայց եթե դա ձեզ չի բավարարում, ապա վերադառնանք այն հայտարարության տեքստին, որը դուք էլ երեկ էլի ասեցիք այն հատվածը, որտեղ մենք կոչ ենք անում ժողովրդի, մեր ժողովրդին, որ ցույցեր չանի, ծայրահեղական կեցվածք չդրսևորի, չվնասի իր վարկին, բնականոն հարաբերություններին, խորհրդային վերին իշխանությունների հետ եւ խորհրդային մյուս հանրապետությունների հետ, ասեցիք դա կոնտեքստից կտրված է, հիմա ես կհրապարակեմ այն հատվածը, որը կփրկի մեր այս հայտարարության տեքստը։ Եւ եկաք ասեցիք, որ այդ հայտարարության սկզբում գրված է Ղարաբաղի մասին։ Ոչ ոք դա չի հերքում։ Հողերը ձեզ համար միշտ ավելի կարևոր են, քան պետությունը։ Դրա համար այդ երկու հատվածները կապող կետում, այդ նույն հայտարարության մեջ դուք գրել եք, պահանջում եք Հայաստանի իշխանություններից Ղարաբաղի հարցը դարձնեն իրենց առաջնահերթ հարցը։ Եվ եթե չկար անկախության մասին խոսակցություն 88 թվականին, երբ այս հայտարարությունը գրվում էր, ինչու համար էր այս հայտարարությունը գրվում։ Ո՞ւմ էիք կոչ անում։ Ինչ էր այլ բան տեղի ունենում, եթե ոչ Հայաստանի անկախության շարժումը, որ կարիք էր առաջացել այս հայտարարության տեքստը գրելու։ Ո՞ւմ եք կոչ անում, այ հիմա նշումներ անում, գալու այստեղից ջղայնացած հակադարձի։